Հարգելի գործընկերներ, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 160-րդ հոդվածի 2-րդ մասով, Հայաստանի Հանրապետության կառավարությանը առաջարկվում է Արադ Գրիգորյանին նշանակել Հայաստանի Հանրապետության Վայոց ձորի մարզպետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պան Գրիգորյան, 2 բառ ասեք, ներկայացեք։ Նստեք, նստած խոսեք։ Արադ Գրիգորյան, շնորհակալություն, հարգելի մեծարգո պարոն վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, հարգելի մասնակիցներ, շնորհակալություն, որ վստահվել է ինձ ես պաշտոնին առաջարկը, ծանոթ եմ Վայոց ձորի մարզի խնդիրներին հանրային տեղեկատվության աղբյուրներից, պաշտոնական կայքերից, ինչպես նաև փաստացի աղբյուրներից, վստահ եմ, որ հնարավորություն կունենամ և իրականացնեմ կառավարության ծրագրերը Վայոց ձորի մարզում և այլ ավելի կբարելավի Վայոց ձորի բնակիչների կյանքը դրական առումով։ Շնորհակալություն, այսքան հարգելի։ Դուք ծնունդով Եղեգնաձորից եք, ճիշտ է։ Այսինքն, բայց հիմա չեք ապրել Եղեգնաձորում, թե ապրել եք, բայց հաշվառված եք դուք, չէ՞, Եղեգնաձորում։ Եղեգնաձորում բնակվում եմ, հաշվառված եմ Եղեգնաձորում, ուղղակի աշխատանքի բերումով ինստիտուտից հետո, որ պետական համալսարանը նթում էր, հիմնականում բնակվել եմ Երևանում, բայց կապը Եղեգնաձորի հետ աշխատանքային և այլ պայմաններով սերտ է։ Եղավ, շնորհակալ եմ։ Հարցեր մարզպետի Թեկնածուին չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ որոշման կայացմանը։ Շնորհակալություն, շնորհավորում ենք պարոն Գրիգորյան ձեզ, հաջողություններ ենք մաղթում։